Իպոթեքուրի սեսխիս մքոնե մոգալակե էպմա պրոտեստիս նիշնատ դղես գզագադակետես դա ճավախիշվիլի զադապուշկինիս խուջեպսը մոծրավովատ խուտմատից ութից չի ապերխես, ակցիս մոնացիլ էպմա սոլիդարովա գամո ուծխադես Դազարալ է բուլիս մեզ ոբլեպի վարա ու դոբենրում ու իպոտեք ուրի սեսխեպիս գամցեմին պիրեպի թաղլի թուրիք զիտ մոգմեդեպ են։ Կամուսախլեպի սավտխիս ծինաշեմ կոպի մուկալակեևի սախոմցիպոս դախմարեպաս Արմովի դա նոտարիուստան մեպ ուլի գամզադեպով վելոդեպոտի, մանցավի դա միս նատեսանց գոխիցես գադա ու փորմա, չամի տարը թաղլի թոբա, թխվիլի, այս ռոգոր ռախտեպա։ Հանդես իտխով դա սամոզդատ խուտմետի աթաս, միո ասե մին դավոր։ Չոր միցոտ իտտով, ծիդա խերիս ուպլեմիս դրոս, սապանքո սիստեմա իպո, ակե բուլիան բեղ